Սիրելի Հայկ, նախ շնորհակալություն այս հարցազրույցի համար, հրավերս ընդունելու համար։ Ազգային ժողովրդավարական բևերը ոչ լրիվ երկու տարեկան է, այսինքն 3 ամսից կդառնա 2 տարեկան։ Այն հիմնականում հիմնված է սասնածռեր կուսակցության վրա։ Ուզում եմ որպես նախաբան մեր այսօրվա հարցազրույցի մեզ հակիրճ ասեք, թե ինչու, ինչպես և ինչ ազգային նպատակներով է ստեղծվել ԱԺԲ-ն։ Շնորհակալ եմ։ Բևերը, այո, շուտով կդառնա 2 տարեկան։ Այո, բևերի կազմում ներառված է սասնածռեր կուսակցությունը, բայց ստացվել է այնպես, որ բևերի գերակշիռ մեծամասնությունը սասնածռերի անդամ և կուսակցության անդամ երբևէ չեղած մարդիկ են։ Խորհրդում, որը 10 հոգուց է բաղկացած, 2 հոգին են ընդամենը առնչություն ունեցել կամ ունեն սասնածռերի հետ, մնացած 8-ը առնչություն չունեն, թեև իհարկե եղել են շատերի համակիրներ, կարծում եմ բոլորը, և մեզ միավորում է, բոլորիս միավորում է մեկ ընդհանուր գաղափարախոսություն, դա այն գաղափարախոսությունն է, որը ամրագրված է Բևերի սկզբունքներում։ Բևերը ստեղծվեց այն պատճառով, որ վակում կար քաղաքական դաշտում, և մենք հասկացանք, որ այն գաղափարները, որոնք մենք ունենք, պետք է օր առաջ առավել կազմակերպված, առավել ծավալուն կերպով արդեն սկսել տարածել և քարոզել, որովհետև մենք համարում ենք, որ միայն և միայն այդ գաղափարներն են, և ցավոք սրտի միայն, բայց այդպես է, և դրա հետ պիտի հաշվի նստենք, որ ունակ են մեզ դուրս բերել այն իրավիճակից, որում մենք հայտնվել ենք։ Հակիրճ փորձեմ ներկայացնել ոչ բոլորը, բայց հիմնական գծերը, որոնք են Բևերի գաղափարախոսության։ Առաջին հերթին մենք խիստ առօրեական և արդիական ենք համարում և անհետաձգելի Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի վեկտորի փոփոխությունը, Ռուսաստանի գաղութ, Ռուսաստանի ստրկական ձևական պետական միավորում լինելուց անցում դեպի իսկական անկախ պետության կարգավիճակ, որը հնարավոր է ապահովել միայն ու միայն այս պահին Միացյալ Նահանգների աջակցությամբ։ Երկար պատմություն է, թե ինչու, բազմաթիվ անգամներ անդրադարձել ենք, բայց առանց արտաքին քաղաքական լուրջ աջակցության և առանց վեկտորի փոփոխության մենք ավարտելու ենք այն պրոցեսը, որի մեջ մտել ենք և որի մեջ մեզ մտցրել է Ռուսաստանը պայմանավորվելով Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Սա ամենաառաջնային խնդիրներից մեկն է։ Իհարկե ամենաառաջնայինը կարճաժամկետում դա ռեժիմի և ռեժիմի պարագլխի հեռացումն է իշխանությունից։ Մյուսը իհարկե, որ իրավական դաշտում է և շատ կարևոր հանգամանք է, դա առաջին հանրապետության արդեն անգամ ոչ միայն իրավահաջորդության խնդիրն է, այլև առաջին հանրապետության շարունակողը լինելը։ Մենք պիտի լինենք առաջին հանրապետության շարունակողը և խորհրդային ռեժիմի, խորհրդային օկուպացիայի շրջանը հենց համարենք այդպիսին օկուպացիոն շրջան, երբ առաջին հանրապետությունը օկուպացվել է 30 տարի առաջ, իբրև թե վերանկախացավ, բայց իրականում չվերանկախացավ, և հիմա անհրաժեշտ է իրապես վերանկախացնել և վերակենդանացնել առաջին հանրապետությունը, պայմանականորեն առաջին, որովհետև եթե ընդունում ենք, որ եղել է մեկ հանրապետություն, ապա արդեն առաջին էլ պետք չի ասել, որովհետև մեկի պարագայում չկա երկրորդը։ Հետևաբար Հայաստանի 1918 թվականին հիմնադրված հանրապետությունը։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև եթե մենք ուզում ենք Արցախի խնդիրը և ընդհանրապես հայկական հարցը համարել իրավականորեն ամուր հիմքերի վրա և միջազգային ասպարեզում ունենալ հիմքեր ներկայանալու այնպես, ինչպես այդ հիմքերը չունենալով կեղծ և ապօրինի հանգամանքներ օգտագործելով մեր թշնամին ներկայացավ և կարողացավ իր համար ոչ իրական, բայց այնուամենայնիվ խիստ տեսանելի և այսպես արդյունք տված կեղծ լեգիտիմություն ապահովել, ապա մենք մեր լեգալ և լեգիտիմ հիմքերով դա կարող ենք անել, բայց դրա համար անհրաժեշտ է կամք քաղաքական քաջություն, և դա մենք ունենք, և դա է մեր առանցքային կոչումներից մեկը։ Մյուսը իհարկե անցումային արդարադատություն ստեղծելն է,
որը պետք է զուգահեռվի իլյուստրացիայով, անցումային արդարադատությունը այն շրջանն է, որն անհրաժեշտ է երկրում արդարություն բերելու համար, ողջ իրավական համակարգը փոխելու համար եւ հատկապես պատասխանատվության կանչելու համար բոլոր նրանց, ովքեր հանցանք են գործել հայ ժողովրդի եւ հայոց պետության դեմ։ Եվ այդպիսիք քիչ չեն եւ դա շատ աշխատատար խնդիր է։ Ինչու է դա անհրաժեշտ, ոչ թե վենդետաների համար, որովհետև վենդետան մաֆիայի տերմին է եւ հանցանքին հանցանքով պատասխանել է նշանակում, այլ արդարադատություն ապահովելու համար եւ ոչ թե պատժելու համար հանուն պատժելու, այլ նորից արդարադատություն ապահովելու համար։ Ինչ ենք համարում, ինչ ենք հասկանում արդարադատություն ասելով, հասկանում ենք այն, որ մարդիկ պետք է օրենքի առջև դատարանով կրեն ծանրագույն պատասխանատվություն, ենթարկվեն ծանրագույն պատասխանատվության, որպիսի ժողովուրդը հասկանա, որ կարգ է փոխվել, որ արդարություն է հաստատվում, որ հանցանքներն անպատիժ չեն մնալու։ Մեզանում մեծագույն խնդիրներից մեկը մեր հասարակությունում այն է, որ հայ ժողովուրդը վարժվել է, որ ամեն ինչ կարող է անել, ինչ որ անհատ, եւ դա իրեն մարսվելու է, ներվելու է, եւ դա բերում է ամենաթողության մթնոլորտի, որի արդյունքում արդեն հասել ենք այնտեղ, որ ամենաթողության վրա հույս դնելով եւ ամեն ինչ մարսելը գիտակցելով, հնարավորությունը գիտակցելով, մարդիկ հայրենիք են վաճառել ճշնամուն, մեծամասնության կարծիքով դավաճանություն, դավաճանական ակտ, որով Հայաստանը վաճառվել է ճշնամուն։ Եվ անցումային արդարադրությունը ես փորձեցի շատ պարզ բացատրել, այս մենթալիտետը, այս մոտեցումները եւ այս ընթացքը շրջելու համար է։ Ասեմ ձեզ, որ հսկական գործակալական ցանց է գործում Հայաստանում, Հայաստանի հատուկ ծառայությունները, ռուսական հատուկ ծառայությունների մասնաճյուղ են ընդամենը, եւ մեծամասնությունը 90%-ը, եթե ոչ ավելի, այսպես պայմանականորեն ասենք, ովքեր հավաքագրվել են Հայաստանի հատուկ ծառայությունների կողմից իբրև թե ծառայելու Հայաստանի վերջին 30 տարիների ընթացքում, այդ գործակալները իրականում ծառայել են Ռուսաստանին, հետևաբար ծառայել են նաև Թուրքիային եւ Ադրբեջանին։ Եվ ազգային ժողովրդավարական Բևերի ամենակարևոր խնդիրն այսօր, այսօրվա կարճաժամկետ, բայց նաև չափազանց կարևոր շեմը հաղթահարելու առումով, դա ժողովրդի արտնացումն է քնից, բերելը այն դիտակցության, որ իրավականորեն Հայաստանի սահմանները ճշտված են, եւ բերել այն դիտակցության, որ ժողովրդը կարող է սթափվելով, ոտքի կանգնելով վերցնել իր ճակատագիրը, իր ձեռքը, եւ ունենալով այդ սահմանների, խոսքը Հուսեյան Հայաստանի մասին է, փաստաթղթերը վերակենդանացրած լինելով, մենք կարող ենք արդեն փոխել այս իրավիճակը եւ դուրս գալ մահվան փակուղից, որում մենք հայտնվել ենք։ Մեր խնդիրն է ժողովրդին ցնցելով արտնացնել այն, որ մեզ մեղադրում են, որ Արապապյան առավոտից դիշեր իրավական հողումներ է անում, բայց իբրև թե դրանք իրական աշխարհում չեն աշխատում, բան դա ստոր գիծ է, որով փորձում են մեզ կասեցնել, մեզ վարկաբեկել եւ մեզ ներկայացնել որպես ռոմանտիկներ, բայց դա այդպես չի, դա ունի շատ հստակ քաղաքական հիմք եւ ենթատեքստ, եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով։ Եվ մեր կրկնեմ ամենաառաջնային խնդիրն այսօր ժողովրդին արտնացնելն է եւ համոզելը, որ հայ ժողովուրդ քո ճակատագիրը որոշողը միայն դու ես, եւ եթե դու դուրս գաս փողոց եւ փոխես այս ռեժիմին եւ գաս մեր հետեւից եւ այս գաղափարախոսությունը որթեգրես առաջին անգամ վերջին 100 տարիների ընթացքում, ապա դու կարող ես դուրս գալ մահվան ճիրաններից եւ ոչ միայն հաղթել մահվանը, այլև սկսել կերտել կենսունակ եւ իրապես ուժեղ պետություն։ Իհարկե մեր ժամանակը չի ների, որ մենք պատմական մեծ գնանք պատմության խորքերը, բայց մի փաստի կուզենայի անդրադառնանք։ Քանի որ պատմությունը այսօր կրկնվում է, ես նկատի ունեմ 1921 թվականը ու դրան հաջորդած 20 թվականի իրադարձությունները, երբ որ Հայաստանը Ամերիկայի եւ Անտանտի երկրների աջակցությամբ շարունակում էր կռվել թուրքերի դեմ։ Եվ հենց այդ ժամանակ էր, որ քեմալականները եւ ռուս, այսպես ասած, բոլշևիկը Լենինը իրար այս բարեկամական ձեռք բեկնեցին, սեղմեցին եւ նստեցին, Հայաստանը դարձրեցին որպես խաղաթուղթ եւ որոշեցին, որ արդեն
մեզ պատկանող, արյան գնով մեզ պատկանող, Արարատ լեռը, Սուրմալուն, Հարակից շրջանները ուղղակի սկուտեղի վրա տվեցին հետ թուրքերին. Եվ դրանից հետո էլ Ստալինի, այսպես ասած, աջակցությամբ և մասնակցությամբ Ադրբեջանին տվեցին Նախիջևանը և այսօրվա մեր Արցախը։ Եվ Հայաստանը այդ ժամանակ սեղմված օղակի մեջ, մի կողմից թուրքերը, մյուս կողմից բոլշևիկները, ոնց համար շատ կարևոր էր, որպեսզի այսպես կոչված այդ ժամանակվա իմպերիալիստները թողնեն, լքեն ու հեռանան Հայաստանը, մնա իրենցը, և ներքին, ինչպես ասում ես, առաջին հանրապետությունը և ներքին բոլշևիկները իրար դեմ դուրս գալով, մի խոսքով եղավ այն, ինչ որ եղավ, և հասանք նրան, որ Խաչատուրաբովյանը ասեց, օրհնվի ռուսի ոտը, որ մտավ Հայաստան։ Այսօր իրավիճակը շատ շատ նման է, շատ նման է, նորից շատ տկարացած ամեն իմաստով Հայաստան, ուղղակի մեջ սեղմված, մի կողմից ռուսը, մյուս կողմից թուրքն ու Ադրբեջանը, շատ ագրեսիվ տրամադրված ռուսը, որը ամեն ինչ ուզում անել, որպեսզի ինչքան տկար Հայաստանի, այնքան բնականաբար իր ուժը և ներգործությունը Հայաստանի վրա ուժեղ կլինի, և փաստորեն այսօր մենք նույն իրավիճակի մեջ ենք։ Առավել ևս, այն ժամանակ Ռուսաստանը այսքան հզոր չէր, ինչպես այսօր, այն իմաստով, որ այսօր և Հայաստանն էլ այդքան մխրճված չէր Հայաստանի մեջ, ինչպես այսօր, և տնտեսապես, և քաղաքականապես, այսօր Ռուսաստանն է որոշում մեր բոլոր հարցերը ցավոք, քանի որ չունենք մենք որոշող, այսօր մենք, և ոնց եք պատկերացնում, ոչ թե հիմա ինչ որ ասեցիք, ոչ թե թղթի վրա, այլ ուղակի ֆիզիկապես ոնց եք պատկերացնում այս ուղղությունը փոխելը, ոնց եք պատկերացնում, որ այսօր ամեն իմաստով մխրճված Հայաստանի մեջ Ռուսաստանը կարող է ոտքը քաշել և տեղը զիջել արևմուտքին։ Շատ լավ հարց է, շնորհակալություն։ Մի փոքրիկ հավելում անեմ ուղղակի, այո, Աբովյանին են այդ խոսքերը, բայց հետագայում հայտնի է, որ Աբովյանը ճիշտ հակառակն էր արդեն ասում, և Աբովյանը այդ խոսքերը իր խոսքերը չեն, դա մենք մեջբերում ենք, որը հերոսի խոսքերն են, գեղարվեստական կերպարի, այնպես որ Աբովյանը իրականում գեղարվեստական կերպարները խոսում են գրողի լեզվով։ Այո, բայց համաձայն եմ դես հետ, բայց հայտնի է նաև, որ Աբովյանը շատ հստակ հակառուսաստանյան դիրքորոշում ուներ արդեն, և այո, և այդպիսի կասկածներ կան, որ հենց դրա համար է անհետացել, բնականաբար սպանվել, բայց հիմա շարունակեմ ուղղակի ձեր հարցին պատասխանել, շատ լավ հարց եք տալիս, այո, Ռուսաստանը ամբողջությամբ վերահսկում է Հայաստանը, թե տնտեսական, թե ռազմական, թե հատուկ ծառայությունների, թե հատկապես իհարկե գործադիր իշխանության միջոցով, Հայաստանի ղեկավարությունը իրականում Ռուսաստանի գաղութային ադմինիստրացիան է Հայաստանում, որը կատարում է Հայաստանը ոչնչացնելու ծրագիր, համագործակցելով Ռուսաստանի այսօրվա լավագույն դաշնակիցների Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Ինչպես ազատվել, ինչպես է դա հնարավոր։ Հարց է, որը մեզ հաճախ տալիս են, դա հնարավոր է ճիշտ այնպես, ինչպես բրիտանական գաղութային ծանր իշխանությունից ազատվեց Հնդկաստանը։ Դա հնարավոր է ճիշտ այնպես, ինչպես գաղութային ծանր իշխանությունից ազատվեցին աֆրիկյան պետությունները ամբողջությամբ։ Դա հնարավոր է ճիշտ այնպես, ինչպես ամենատարբեր գաղութներ ազատագրվել են իրենց քամած գաղութային իշխանություններից, ընդ որում շատ ավելի դժվար ազատագրվելիք ժամանակներում և չունենալով դրսում բնական դաշնակիցներ, որոնք Հայաստանն այսօր ունի ի բարեբախտություն իրեն։ Առաջին հերթին հայ ժողովուրդը պիտի հասկանա մի բան, որը չի հասկանում, որ այդպես չի, որ եկավ մի ուժեղ ուժ, նստեց քո գլխին, խփեց քո գլխին և սկսեց քեզ կառավարել և քեզ ոչինչ չթողեց և դու էլ չկարողացար այլևս ոչինչ անել և վերջ հարցը լուծվեց։ Այդպես եթե լիներ, հավատացնում եմ ձեզ, այսօր աշխարհում բոլոր ուժեղ պետությունները, բոլոր թույլ և փոքր պետություններին կերած կլինեին և աշխարհում կլինեին մի 4-5 գերտերություն, որոնք էլ իրար կուտեին և կվերջանար կգնար, բայց այդպես պրիմիտիվ չի աշխատում ամեն ինչ։
մեր հասարակությունը ցավոք սրտի ամբողջությամբ մտածում է պրիմիտիվ համակարգերով եւ դրանում մեղքը քիչ է հասարակության, որովհետեւ դա պարտադրվել է որպեսի հանկարծ ոչ միայն ստեղծագործ, այլև ազատամիտ մտածողություն չհանդուրժվի։ Սովորեցրել են, որ եթե դու ունես գաղութատեր, նա է որոշում ամեն ինչ եւ դու ոչինչ չես կարող որոշել։ Բայց ես որպես քաղաքագետ եւ նաեւ որպես պատմաբան առաջին մասնագիտությամբ կարող եմ ասել, որ յուրաքանչյուր ժողովուրդ, անկամ փոքր ժողովուրդ, որն ամբողջությամբ ապստամբում է, հասնում է կատարյալ անկախության անպայմանորեն։ Եվ կայսրություններ են կործանվել փոքրիկ ժողովուրդների գործունեության արդյունքում, որոնք տիրել են այդ ժողովուրդներին։ Ինչ պետք է արվի, պետք է ժողովուրդը հասկանա, որ եթե ինքը դուրս է գալիս փողոց, եթե ինքը փոխում է ռեժիմ, եւ եթե ինքը իշխանության է բերում ազգային ուժին եւ որթեգրում է այդ քաղաքականությունը, այդ ընթացքում շատերը վախենում են, որ Ռուսաստանը սականի, նականի, Ռուսաստանը հենց հիմա 100 հազարավոր զորք է կուտակել Ուկրաինայի սահմանի երկայնքով եւ չի կարողանում կատարել իր շատ ցանկալի ներխուժումը այն պատճառով, որ արևմուտքը, հասկանալով, որ ուկրաինացի ժողովուրդը ուզում է ազատագրվել ռուսական լծից եւ ռուսաստանյան ազդեցությունից, ձգտում է դեպի դաշնակցություն իր հետ եւ արևմուտքը դա հասկանալով լիակատար, ամբողջական եւ անվերապահ աջակցություն է ցույց տալիս ուկրաինացի ժողովրդին եւ պաշտպանում Ուկրաինան ռուսական ագրեսիայից։ Ես չեմ բացառում, որ ռազմական գործողությունները այնուամենայնիվ կարող են սկսվել, բայց մենք տեսնում ենք այն ահռելի ճնշումը եւ աջակցությունը Ռուսաստանի վրա, որն արևմուտքը գործադրում է։ Հայաստանի պարագայում դա շատ ավելի հեշտ է լինելու։ Չկա ընդհանուր սահման Ռուսաստանի հետ։ Հայաստանը իր աշխարհագրական դիրքով նույնքան, եթե չասենք շատ ավելի կարևոր է այսօր, հատկապես Միացյալ Նահանգների համար, քան Ուկրաինան, Ուկրաինան էլ է անչափ կարևոր, բայց Ուկրաինան այնուամենայնիվ Եվրոպայում է, իսկ Հայաստանը անչափ կարևոր է որպես զսպիչ արքելակ Թուրքիայի ճանապարհին եւ նաեւ տարածաշրջանային շատ կարևոր կետ։ Եվ արևմուտքը այդպես պրիմիտիվ չի, որ ռուսները վերահսկում են ամեն ինչ, հայ ժողովրդը ոտքի կանգնեց, բելու են տանկերով ճխրելու են ժողովրդին, աշխարհը կանգնելու նայելու է, որտեղ հիմարներ են գտնվում հիմա եւ դավադիր մարդիկ, որոնք մշտապես ասել են եւ հիմա էլ ասում են, որ արևմուտքը կողքից նայելու է, նայում է, հիմա այդ իրավիճակը չի, հաստատ չի նայելու, ես դրա համար անհրաժեշտ է հայ ժողովրդի կողմից արևմուտքը տեսնի, որ հայ ժողովրդը ոչ թե երազում է շարունակել մնալ ռուսական լծի տակ, այլ երազում է լինել ազատ եւ դաշնակցային ազատ արժանապատիվ հարաբերություններ հաստատել իր հետ եւ այդ պարագայում անպայմանորեն գալու է օգնության, այստեղ որևէ կասկած չկա, սա ֆանտազիորություն չի, սա ռոմանտիզմ չի, սա հստակ քաղաքական շատ սառը հաշվար եւ հասկացողություն է, սա է այն տարբերակը եւ այն մեխանիզմը, որով հայ ժողովրդը կարող է ազատագրվել, բայց կա նաեւ երկրորդ հնարավոր սցենար, որը մենք հասկանում ենք, որ ընդամենը ժամանակի խնդիր է, թե երբ է լինելու, բայց դա անպայմանորեն լինելու է, եւ դա Ռուսաստանի այս տարածաշրջանից հեռանալն է, Ռուսաստանն արդեն հեռանում է, եւ Ռուսաստանը Հայաստանում լիակատար վերահսկողություն է հաստատել ճիշտ այն պատճառով, որպեսզի իր հեռանալը բավական հարմար գնով վաճառի թուրքերին եւ ադրբեջանցիներին, որոնց նա հանձնում է Հայաստանը։ Ռուսաստանը Հայաստանը հանձնում է թուրքերին եւ ադրբեջանցիներին, եւ այդ գործընթացը լիակատար հաջողությամբ իր համար ապահովելու եւ հարմար գին ստանալու համար, թե բառացիորեն, ընդ որում նաեւ բառացիորեն գին, թե հարմար գին ստանալու համար, անհրաժեշտ է, որպեսզի նա լիակատար վերահսկողություն հաստատի, որպեսզի կարողանա, որպես արդեն իր ճակերտների մեջ ապրանք, Հայաստանը եւ հայ ժողովրդին կարողանա լավ գնով վաճառել Թուրքիային եւ Ադրբեջանին, որտեղ այդ գնորդները պնդում են, որ իրենք պետք է գնեն, եւ Ռուսաստանը բազմաթիվ անգամներ ռուսական պաշտոնյաները հայտարարել են, որ իրենց առավել ձեռնտու է, որ թուրքերը լինեն Հայաստանում, քան արևմուտքը։ Եվ այստեղից արդեն հասկանալի է, թե ինչ է տեղի ունում, եւ այդ պրոցեսը ընթանում է, տեսեք, թուրքերը գալիս են Հայաստան, Հայաստանի ռեժիմի խնդրանքով, հորդորով, աջակցությամբ, միջնորդությամբ եւ ամենաուժեղ ջանքերով։ Եվ դա արվում է Ռուսաստանի համաձայնությամբ։ Եվ նրանք, ովքեր ասում են, որ այս ռեժիմը հիմնականում դա նախկիններն են, պրոթուրքական է եւ ռուսները դեմ են դրան, հիմար հեքիաթներ են պատմում ժողովրդին,
որովհետև եթե Ռուսաստանը վերահսկում է ողջ իշխանական դաշտը Հայաստանում եւ կառավարում է երկիրը, չի կարող ռեժիմը թուրքերին բերել առանց ռուսների ցանկության։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ գործընթացն ընթանում է։ Ռուսաստանը իրականում շատ ավելի թույլ է հիմա, քանի երբևէ։ Հայ ժողովուրդը, այսպես պատմական հիշողությամբ, կարծում է, թե Ռուսաստանը խորհրդային միությունն է, թե անգամ ռուսական կայսրությունն է, ոչ, ոչ եւ հազար անգամ ոչ։ Ռուսաստանը ծնկի եկած պետություն է, որը խարխլման գործընթացի մեջ է, եւ բազմաթիվ անգամներ Ռուսաստանը փլուզվել է, նայեք վերջին 100 տարիներին միայն, որոնց ընթացքում երկու անգամ լուրջ խոշոր ցնցումներով փլուզվել է, դրանից առաջել երբևէ չի եղել կայուն պետություն եւ անընդհատ փլուզվել եւ հավաքվել է, ուղղակի այն ժամանակ այդքան ծավալված չի եղել, եւ սա հստակ գործընթաց է, որը անպայմանորեն տեղի ունենալու։ Եվ ինչ է լինելու Հայաստանի հետ, երբ Ռուսաստանը փլուզվեց կամ Ռուսաստանում լուրջ ցնցումներ տեղի ունեցան։ Իրենք բնականաբար չեն երազում հավերժորեն մնալ այստեղ, որովհետև իրենց համար սա մի կետ է, որը պետք է լավ վաճառել, ես արդեն ասեցի, եւ կա շատ շատ իր ամբողջ կենսունակությունը Հայաստանի եւ Հայաստանի մաս հանդիսացող Արցախի հետ կապող պետություն դա Թուրքիան է, որը համարում է, որ եթե այս քանի դեռ այս պետությունները կան, ինքը կենսունակ չէ բավարար չափով։ Դա Թուրքերը այդպես են համարում։ Եվ այդ պարագայում ինչ ենք անելու, երբ ռուսները հեռացան, եւ արևմուտքը չեղավ մեր դաշնակիցը, եւ հայ ժողովուրդը չեղավ արևմուտքի հետ դաշնակցության ձգտող ժողովուրդ։ Ինչ է լինելու, Թուրքերը գալու են եւ գրավելու են, իսկ ռուսները գնալու են։ Ռուսները այսպես թե այնպես գնալու են, վաճառեն գնալու են, չվաճառեն փլուզվեն, էլի գնալու են։ Ռուսները բացառված է, որ մնան տարածաշրջանում, հատկապես Հայաստանում, բացառված է։ Եվ նայեք նաև Վրաստանի օրինակին, վրացիները ազատվեցին ռուսներից, ադրբեջանցիները ազատվեցին ռուսներից, նկատի ունեմ ռուսական ռազմական ներկայությունից, եւ Ադրբեջանը Ռուսաստանի քտիտակ ունենալով ընդհանուր ցամաքային սահման Ռուսաստանի դաշնության հետ ամբողջությամբ փոփվեց ռուսական ազդեցությունից, գնաց դեպի Թուրքիա, եւ Ռուսաստանը շատ ավելի սկսեց հարգել Ադրբեջանին եւ սկսեց առևտուրանել իր հետ։ Իսկ ինչու Հայաստանը չի կարող գնալ դեպի արևմուտք, դեպի Եվրամիություն, դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ ընդհանուր սահման չունի, դա հիմարություն է, որը նույնպես մեզ պարտադրվում է հավատալ, որ իբրև թե ընդհանուր սահմանն է որոշում ամեն ինչ։ Աշխարհում կան փոքրիկ պետություններ, շատ-շատ հեռավոր, որոնք Միացյալ Նահանգների լիակատար աջակցությունը եւ հովանավորությունն են վայելում, եւ որևէ մեկը չի հանդգնում նրանց դեմ հարձակվելու, որովհետեւ Միացյալ Նահանգները օվկիանոսներից անդին կարողանում է ապահովել անվտանգություն։ Այստեղից մյուս հարցն է առաջ գալիս, որը շատ են տալիս, այսպես դավադիր կերպով կամ չհասկանալով, իսկ պետք է արդյոք Հայաստանը Միացյալ Նահանգներին, իհարկե պետք է, պետք է առավել, քան երբևէ պատմության մեջ, որովհետև այսօր Հայաստանը այն միակ ուղակն է, որը զսպում է Թուրքիայի միավորումը թուրքալեզու ժողովուրդների հետ, Թուրքիայի տարածումը մինչև Չինաստան եւ Թուրքիայի համաշխարհային խաղացող դառնալը, որը սպառնալիք է Միացյալ Նահանգների տնտեսական եւ քաղաքական անվտանգությանը, եւ Միացյալ Նահանգները հասկանալով, որ այսօրվա Թուրքիան այն Թուրքիան չէ, որը տասնամյակներ առաջ մտնում էր ՆԱՏՕ-ի կազմ, այսօրվա Թուրքիան ինքնուրույն, ագրեսիվ եւ բոլորովին հակաամերիկյան շահերի դաշտում գործող պետություն է, որն իրականում Ռուսաստանի դաշնակիցն է, Թուրքիան, եւ այդ պետության միավորումը իր տարերի հետ եւ կայսրության փաստացի կայսրության ստեղծումը ուղղակի սպառնալիք է Միացյալ Նահանգների համար։ Ահա թե ինչու է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան անընդհատ Սյունիքում, որտեղ հասկանալի է, որ Սյունիքը կտրելով է իրականանալու Թուրքիայի դարավոր երազանքը, ահա թե դրա համար, ահա թե ինչու է Միացյալ Նահանգները անընդհատ աջակցություն ցուցաբերում Հայաստանին, թե Հայաստանը մերժում է դա, ահա թե ինչու է Միացյալ Նահանգները շահագրգռված, որպեսզի Հայաստանը լինի անկախ և կարողանա գոյատևել։ Հիմնականում երկու այս հանգամանքներն են, որոնք մեզ պետք է ազդակ և դաս լինեն հասկանալու, որ մենք պետք է մեր ճակատագիրը վերցնենք մեր ձեռքերը, որ մենք չունենք այլ ընտրանք, քան Ամերիկայի Միացյալ Նահանգների և Եվրոպայի, մասնավորապես Ֆրանսիայի հետ, նաև մերձավոր արևելյան երկու կարևորագույն պետությունների, Սաուդյան Արաբիայի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ դաշնակցային հարաբերությունների հաստատումը, դրանք չունեն այլ ընտրանք, եւ կամք դրսեւորել, ոչ թե ասելու մեզ չեն թողնի, մեզ պարտադրում են, այլ դուրս գալ փոխել ռեժիմին եւ տեսնել, թե ինչպես է երկիրը
օրերի ընթացքում կարողանում ոչ միայն ապահովագրել իրեն թուրքական ներխուժումից, այլև Ռուսաստանի ճակերտների մեջ ենթադրյալ պատժիչ գործողություններից, որով այդքան հայ ժողովրդին սարսափեցնում են Ռուսաստանի ներքին գործակալները Հայաստանում։ Հայկ, ինչու Միացյալ Նահանգները բավարար օժանդակություն ցույց չտվեց Վրաստանին, երբ որ տեղի ունեցավ ռուս-վրացական պատերազմը և վրացիները կորցրեցին Աբխազիան և Օսետիան, նամանամանդ որ, ինչպես գիտենք, Վրաստանը հենց սկզբից արևմտյան քաղաքականություն որդեգրեց Սովետ Միության փլուզումից հետո, և Սահակաշվիլին ուղղակիորեն Միացյալ Նահանգների, այսպես ասած, թեկնածուն էր որպես նախագահ Վրաստանում։ Ռուս-վրացական պատերազմը տեղի ունեցավ 2008 թվականին և տևեց ընդամենը 5 օր։ Եվ ես ուզում եմ հակառակ հարց տալ, իսկ ով է ասում, որ Միացյալ Նահանգները աջակցություն չցուցաբերեց Վրաստանին։ Միացյալ Նահանգները Վրաստանին ցուցաբերեց ահռելի հսկայական աջակցություն, որի շնորհիվ ռուսական տանկերը, որոնք ընդամենը օրերի ընթացքում հասել էին Թբիլիսիի մատույցներ, և Թբիլիսին գրավելու և Թբիլիսիում իշխանությունը փոխելու շեմին էին կանգնած, և դա իրենց երազանքներ, շրջեցին տանկերը և հետ գնացին դեպի Ելման դիրքեր։ Ընդ որում, ուզում եմ հստակ արձանագրենք, որ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի արդյունքում Վրաստանը իր վերահսկողությունից չկորցրեց ոչ մի սանտիմետր հող, ոչ մի սանտիմետր։ Աբխազիան և Օսետիան, Վրաստանը դրանց նկատմամբ, այդ տարածքների նկատմամբ իրական փաստացի վերահսկողությունը կորցրել էր դեռևս 1993 թվականին։ 2008 թվականին Վրաստանը փորձեց վերականգնել այդ տարածքները իր կազմում, դա չհաջողվեց, բայց չէր վերահսկում Թբիլիսին այդ տարածքները և դրանից հետո էլ շարունակեց չվերահսկել։ Հավելյալ որևէ սանտիմետր հող 2008 թվականին, հավելյալ 93 թվականի կորուստներին չի կորցրել Վրաստանը, ոչ մի սանտիմետր։ Միջդեռ կարող էր կորցնել, եթե չլիներ ամերիկյան և ֆրանսիական միջամտությունը։ Նախագահ այդ ժամանակ Միացյալ Նահանգներում Ջորջ Դաբլյու Բուշն էր, Ջորջ Բուշ կրտսերը, Ֆրանսիայում Նիկոլա Սարկոզին էր։ Եվ ինչ տեղի ունեցավ, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան հսկայական դիվանագիտական ճնշում կիրառեցին և գործադրեցին Պուտինի նկատմամբ, Ռուսաստանի նկատմամբ, և պատերազմն ավարտվեց ըստ էության Ռուսաստանի պարտության այն առումով, որ վրացական բանակը այդ ժամանակ այլևս չէր կարողանում դիմադրել ռուսներին, այսինքն ճանապարհը բաց էր, բայց ռուսները տանկերը շրջեցին և դուրս եկան Վրաստանից ամբողջությամբ։ Ինչի շնորհիվ դա տեղի ունեցավ, շնորհիվ Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի անվերապահ աջակցության։ Իսկ ինչ էր ակնկալվում, հայերը ինչ էին համարելու, որ վրացիներին, ամերիկացիներին ու ֆրանսիացիները երբ օգնեցին, երբ զորքեր ուղարկեին Ռուսաստանի դեմ կռվելու։ Հիմա էլ նախագահ Բայդենը հայտարարում է, որ զորքեր չի ուղարկելու կռվելու։ Իհարկե, ինչի պիտի ուղարկի զորքեր, եթե կարող է խնդիրն այլ կերպ լուծել։ Ինչու պիտի ներքաշվի Միացյալ Նահանգները միջուկային տերություն և ամենահզոր տերությունը աշխարհում։ Մեկ այլ միջուկային պետության հետ ուղակի ռազմական բախման մեջ հանուն որևէ երկրի, եթե կարող է իր հակառակորդին դիվանագիտական և տնտեսական ուղիներով ջախջախել։ Ինչու պիտի Միացյալ Նահանգները զորքեր ուղարկեր։ Եվ չուղարկեց, և լավ արեց, և ճիշտ արեց, կարևորը արդյունք ապահովեց։ Այլ խնդիր է, որ վրացական իշխանությունները չկարողացան վերահաստատել իշխանությունը Աբխազիայի և Օսետիայի նկատմամբ, դա արդեն բոլորովին այլ խնդիր է։ Նույնը, օրինակ, Աֆղանստանի պարագայում է, եթե աֆղաններին տրվեց ամեն ինչ ահռելի քանակությամբ զենք, 2.5 տրիլիոն դոլար ծախսվեց Աֆղանստանում 20 տարիների ընթացքում, $1 տրիլիոն, և միլիարդավոր դոլարների սպառազինություններ, բանակ կառուցվեց, պետություն կառուցվեց, և աֆղանները հրաժարվեցին պետություն ունենալուց, հրաժարվեցին դա էֆեկտիվ օգտագործելուց, ընտրություն կատարեցին հոգու Թալիբանի, ինչ պիտի աներ Ամերիկան։ Ընդ որում Աֆղանստանում Ամերիկան կռվում էր սեփական զինվորներով, հանուն աֆղան ժողովրդի։ Սրանք շատ լավ օրինակներ են ցույց տալու համար, թե ինչպիսի խորագույն մոլորության մեջ ենք մենք, թե ինչպիսի մոլորության մեջ են նետում հայ ժողովրդին,
Եվ ուրախ եմ, որ հարցը տալիս եք, որովհետև հասկանում եմ, որ այդ հարցը միտված է պատասխան ստանալու եւ ցավոք սրտի այդ հարցը հենց այն հարցերից մեկն է, որը լայնորեն շրջանառվում է հայ հասարակության մեջ Հայաստանում եւ որը մենք տասնյակ անգամներ լսում ենք եւ տասնյակ անգամներ պատասխանում ենք եւ այնուամենայնիվ սա լավագույն այդ մոտեցումը, որ Միացյալ Նահանգներին Հայաստանը պետք չէ, չեն օգնելու, Ֆրանսիային պետք չէ, չեն օգնելու, ոչ թե հարցի տեսքով, այլ համոզման տեսքով քարոզվում է Հայաստան։ Եվ պատասխանը մեկն է. Հայաստանը պետք է առավել քան երբևէ, մեկ, երկրորդ հերթին չկա աշխարհում որևէ օրինակ եւ որևէ դեպք, երբ իր դաշնակից պետությունը, արևմուտքը, մասնավորապես Միացյալ Նահանգները չի պաշտպանել արտաքին ագրեսիայից։ Չկա նման դեպք եւ հիմա էլ դժվար է պատկերացնել, որ կարող են լինել նման դեպք, բայց դրա համար անհրաժեշտ է հայտարարել դրա մասին եւ դառնալ փաստացի իրական գործուն դաշնակից Միացյալ Նահանգների հետ, ոչ թե միայն բնական դաշնակից, այսինքն տեսականորեն դաշնակից, պոտենցիալ դաշնակից, բայց պրակտիկորեն ոչ։ Շնորհակալություն։ Հարցս երևի ժողովրդից եկած հարց էր։ Այո, այո։ Հայկ, 30 տարվա ընթացքում Հայաստանը չճանաչեց Արցախը որպես անկախ հանրապետություն։ Այսօր առավել ևս չի ճանաչի, հարաբես ուզում է որքան հնարավոր է շուտ մոռանան Արցախը եւ Արցախի խնդիրը։ Բայց Արցախի համար կարգավիճակը այսօր կենսական հարց է։ Ինչպես է տեսնում Արցախի կարգավիճակի լուծումը, արդյոք տեսնում եք Մինսկի խմբի համանախագահների օգնությամբ, այսինքն ձևաչափով, մանավանդ որ Ալիևը պատերազմից հետո հայտարարեց, որ ընդհանրապես Մինսկի խումբը այլևս անելիք չունի, արդյոք դա է միակ ձևաչափը, թե կարելի է լուծել Արցախի կարգավիճակը նաև ուրիշ ձևով։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ, այո, կարգավիճակի խնդիրը պետք է լուծվի այլ տարբերակով, եւ ասեմ թե ինչու։ Առաջին հերթին Հայաստանը լավ է արել, որ չի ճանաչել Արցախի անկախությունը, բայց շատ վատ է արել, որ ընդհանրապես անկախության խաղի մեջ է մտել։ Դա դավաճանական քայլ էր եւ շարունակում է դավաճանական քայլ մնալ։ Ընդհանրապես Արցախ անկախ Արցախի գաղափարը դա սեպարատիստական, անջատողական, ստորագույն դավաճանական գաղափար եւ խաղ էր։ Արցախի հանրապետություն հասկացությունը հակահայկական, հակահայաստանյան երևույթ էր եւ է, եւ դրա մեջ մտնելը պարտադրված էր Մոսկվայի կողմից, որը Հայաստանի գաղութային ադմինիստրացիաները մեծ սիրով իրականացրեցին ի վնաս հայ ժողովրդի եւ Հայաստանի, եւ այն պատկերը, որ ունենք այսօր, ուղակի արդյունքն է նաեւ հենց ազատ կամ անկախ Արցախ երևույթի, այդ կեղտոտ խաղի, որի մեջ մտավ Հայաստանի ռեժիմները, մտան Հայաստանի ռեժիմները, եւ այն քաղաքականության, որը պարտադրվեց։ Բացատրեմ ինչու։ Արցախը Հայաստանի հանրապետության մաս է։ Չի կարելի անջատել, եթե Թուրքիան հավակնություններ ունի Շիրակի մարզի նկատմամբ, չի կարելի անջատել Շիրակի մարզը Հայաստանի հանրապետությունից, հրճակել այն անկախ եւ ասել դե եկեք կարգավիճակի մասին բանակցենք։ Նույնը չի կարելի անել, ասենք, Տավուշի մարզի հետ կամ Սյունիքի մարզի հետ։ Կարելի է ենթադրել, որ կգտնվեն դավաճաներ, որոնք առաջարկեն, եւ միջալը ձեզ ասեմ, այդ գիծը տարվում է։ Սյունիքը անկախ հրճակելու եւ հետո արդեն բանակցությունների միջոցով կարգավիճակ տալու։ Եթե Արցախը վերամիավորումից հետո չփոկվեր Հայաստանից, ես այսի անջատողականություն, սեպարատիզմ չէ, եւ նկատի ունեմ Ադրբեջանի, նկատի ունեմ Հայաստանին, Արցախը անջատեցին Հայաստանից, Արցախը վերամիավորվել էր Հայաստանի հետ եւ վերադարձել Հայաստանի գիրկը, փոխարենը այնպես արեցին, որ ներկայացվեց, թե իբրև թե Արցախը Ադրբեջանը խնդիր ունի վերադարձնելու իրեն։ Եվ եթե դու Արցախը անկախ ես հրճակում եւ վեր ես կենում, ասում ես, որ Արցախն անկախացել է Ադրբեջանից կամ Սովետական Միությունից, դու դրանով Արցախը ճանաչում ես Ադրբեջանի մաս եւ ասում, որ պետք է անկախանա ազգային ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա։
Իսկ ազգերը ինքնորոշվում են այլ պետության տարածքում։ Հետևաբար դու ընդունում ես, որ Արցախը Հայաստանի մաս չէ, իսկ իրավականորեն 1920 թվականի ազգերի լիգայի որոշմամբ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, ազգերի լիգան Միացյալ ազգերի կազմակերպության ՄԱԿ-ի UN-ի, այսինքն նախահայրն է, նախատիպն է, նախադեպն է, եւ դու միջազգային բոլոր իրավունքները քո ունեցած նետում ես աղբանոց, քո տարածքը հրճակում ես թշնամու տարածք, հետո սկսում բանակցել դրա մասին եւ թշնամին ասում ես, այն իմ տարածքն է, եւ քանի որ դու դրա այդ համաձայն ես, դա դառնում է միջազգային հանրության աչքում իր տարածք, եւ հետո դու փորձում ես այն որևէ կերպով իբրև թե բերել քո տիրույթ, քո հանրապետության քո տարածքի այլ տարածքներ զիջելու դիմաց, եւ դա էլ չես կարողանում անել, որտեղ թշնամին քո նման ապուշ չէ, թշնամին շատ ավելի խելացի է, ինքը պատրաստվում է եւ առանց քեզ որևէ բան զիջելու ցանկության վերցնում է ամբողջը։ Սա է այն ամենը, ինչ տեղի ունեցել։ Երեգություն հայ, կարող եմ մի փոքր հարց մտցնել այս հարցիս արանքը, չէ՞ որ ես Լիովին ասեմ, որ ընդունում եմ ձեր տեսակետը, բայց չէ՞ որ գոյություն ուներ այս ամբողջ տարիների ընթացքում, գոյություն ունեին փաստաթղթեր, որոնցից ազատվելը միայն մեր կամքով չէր, որովհետև մեկը գալիս ասում է, որ ես այս եմ ուզում, բայց իրեն ասում են, որ գիտես, նա այդպես էս փաստաթղթով դու չես կարող դա ուզել։ Փաստորեն մենք ունեինք մի հատ մի իրավիճակ, որ Արցախը գտնվում էր որպես ավտոնոմ հանրապետություն Ադրբեջանի կազմում, եւ որպեսի Արցախը կարողանար միանալ Հայաստանին, նախ առաջին հերթին պետք է ինքը լիներ իրեն գլխի տեր, այսպես ասած, հետո ինքը ասել, ես ուզում եմ սրան միանամ կամ նրան, բայց քանի որ ըստ փաստաթղթերի եւ ամբողջ աշխարհը եւ իրավունքը փաստաթղթի վրա է հիմնված, ինքը անկախ պետություն չէր, ինչպես կարող էր ինքը որոշել միանալ այս կամ այն երկրին։ Գուցե ես սխալվում եմ, դուք ավելի մասնագետ եք եւ պատմաբան, խնդրում եմ, որ այս փոքր մոմենտին ուշադրություն դարձնեք։ Շնորհակալ եմ, հարցադրումը կա, արկա է ժողովրդի մեջ եւ հաճախ պարտադրված է, ոչ թե հաճախ, այլ ուղղակի պարտադրված հարցադրում է դրսից, բացատրեմ եւ կրկնեմ ես մեկ անգամ եւ ավելի ինդլայնեմ պատասխանս։ Որևէ օրինական փաստաթուղթ չկա, որով Արցախը Հայաստանի Հանրապետության մաս չէ։ Ընդհակառակը կան կա փաստաթուղթ, որով Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, այսինքն Հայաստանի անբաժան մաս է։ Ընդ որում, դա ազգերի լիգայի փաստաթուղթն է, որը ես այս 1920 թվականի, ընդ որում Արցախի վերաբերյալ անգամ բոլշևիկյան փաստաթուղթ կա, որ այն Հայաստանին է պատկանում, արդեն բոլշևիկյան Հայաստանին։ Բայց նկատի ունեցեք, երբ քեզ գալիս օկուպացնում են, օկուպացիայի ընթացքում օկուպանտի որոշումները եւ փաստաթղթերը չունեն վավերականություն, դրանք ապօրինի պարտադրված փաստաթղթեր են, եւ երբ դու վերանկախանում ես, որ ենթադրաբար տեղի ունեցել 91 թվականին իբրև թե, այդ պարագայում դու ապա օկուպացվում ես եւ վերադառնում ես քո նախկին կարգավիճակին։ Այո, հայ ժողովրդին ներարկել են, որ բոլշևիկյան Կավբյուրոյի, Կովկասյան բյուրոյի, ինչպես նաև Ստալինի ստորագրությունները հայերի եւ Հայաստանի տարածքների իրավական փաստաթղթերի սկիզբն են։ Բայց դա այդպես չի եղել է Հայաստանի Հանրապետություն, եւ Հայաստանի Հանրապետությունը գոյություն է ունեցել 18-20 թվականների եւ եղել է միջազգայինորեն ճանաչված պետություն, և ազգերի լիգան ունի որոշում Հայաստանի Հանրապետության վերաբերյալ, ինչպես նաև Կավուդրովսենի իրավարար վճիռը, որը միջազգային ամենաբարձր կարգի փաստաթուղթ է, դրանից ավելի բարձր կարգի փաստաթղթեր չեն լինում, և այն չունի վաղեմության ժամկետ, գործունեության ժամկետ չունի, այսինքն անժամկետ է, անվերջ է։ Ազգերի լիգայի որոշումը նույն միջազգային կարգավիճակին է վերաբերում Հայաստանի եւ Արցախի։ Հետևաբար այդ ամբողջ ֆոկուսները հնարվեցին Մոսկվայի կողմից, որպեսզի Արցախը դառնա սակարկման առարկա։ Եթե այդպես լիներ, ապա ռուսները, եթե անկախությունը լավագույն տարբերակը լիներ խնդիրներ լուծելու, նույն ռուսները Ղրիմը գրավելով Ուկրաինայից, այն կհրճակեին անկախ պետություն եւ կսկսեին խաղեր Ուկրաինայի հետ։ Ոչ, իրենք անմիջապես օրերի ընթացքում Ղրիմը ներառեցին Ռուսաստանի կազմ,
որտեղ իրենք շատ լավ գիտեն, որ անկախության խաղը շատ վտանգավոր խաղ է եւ որևէ խնդիր դա չի լուծում։ Եվ Ղրիմի հարցը իրենք իրենց համար իրենց տեսակետից լուծեցին։ Լուծեցին այդպես։ Փոխարենը հայերին պարտադրեցին հավատալ հեքիաթների անկախության, դրա այլ այսպես բաների մասին։ Հիմա փաստաթղթերի մասին եթե խոսում ենք, կան միջազգային փաստաթղթեր, այո, որոնք ունեն լուրջ ցանրակշիռ քաշ, եւ դրանց վրա Հայաստանը եւ այդ ժողովուրդը թքել է։ Ինքը իր շահերը սպասարկող փաստաթղթերի վրա, իր իրավունքների փաստաթղթերի վրա, իր իրավունքները հավաստող փաստաթղթերի վրա թքել է։ Մյուս կողմից հաճախ է խոսվում այսպես կոչված բանակցությունների ընթացքում, այս 30 տարվա ընթացքում հատկապես սա այս ռեժիմի պարագլուխն է ասում, որ բանակցել էին, սային արել, նային արել, այս փաստաթուղթը, այն փաստաթուղթը ոչ մի լուրջ ցանրակշիռ փաստաթուղթ ստորագրված չէ, եւ եթե անգամ ստորագրված է, ոչինչ չի խանգարում որևէ իշխանության գալ եւ չեղարկել ամբողջ նախորդ բանակցային փաթեթը եւ չեղարկել բոլոր պայմանավորվածությունները եւ չկա մեկը, որ կգա աշխարհը, կգա կկանգնի քո վզին եւ կհարվածի քո վզին, կճիպոտահարի քեզ եւ կասի դու այս ա էիր ասում, հիմա դու պիտի նույնը անես։ Չկա այդպիսի բան։ Մանավանդ եթե դու դաշնակցում ես աշխարհի առաջատար տերությունների հետ, ինչպիսին Միացյալ Նահանգներն է։ Միացյալ Նահանգների շահերից է բխում իր դաշնակիցների շահերը պաշտպանել, իսկ Ադրբեջանը Միացյալ Նահանգների դաշնակիցը չէ, գործընկեր է, որովհետև ցանկանում է լինել գործընկեր, բայց Ադրբեջանն ընտրել է Թուրքիայի ուղությունը եւ Թուրքիան ամենևին Միացյալ Նահանգների դաշնակիցը չէ այլևս, եւ այդպեսին չի ընկալվում Միացյալ Նահանգներում որևէ լուրջ քաղաքական ակտերի կողմից, այլ չասեմ պետության մասին։ Հետևաբար այդ նույն բան է, որ ասում են 30 տարվա բանակցությունների մասին, դա այս ռեժիմի կեղծիկներից մեկն է, որը անընդհատ հղումներ է անում նախկին ռեժիմներին։ Իսկ ինչ էին նախկին ռեժիմները? Ռուսական դրածոներ, որոնք Հայաստանի եւ հայ ժողովրդի շահը չեն սպասարկել, սպասարկել են Ռուսաստանի եւ ադրբեջանա-թուրքական շահերը պրոքսիով, այսինքն միջնորդավորված, թերևս հաճախ անգամ չհասկանալով, որ Թուրքիա եւ Ադրբեջանի շահն է սպասարկում, բայց դժվար թե այդ դիրքում, այդպիսի պայմաններում չհասկանային, թե Ռուսաստանը ինչ է անում եւ ում օգտին է անում եւ ում հետ է բանակցում Հայաստանի ճակատագրի շուրջ եւ վերաբերյալ։ Հետեւաբար մենք պիտի հասկանանք, որ միջազգայնորեն Արցախը ճանաչված է Հայաստանի Հանրապետության մաս, այլ խնդիր է, որ հայ ժողովուրդը իր ռեժիմների պարտադրանքով եւ Ռուսաստանի պարտադրանքով թքել է իր այդ իրավունքի վրա, հրաժարվել է այդ իրավունքից փաստացիորեն եւ գնացել է մի ուղով, որը կործանարար ուղի է։ Իմիջայլոց նշեմ, որ հիմա սա բացահայտորեն Արցախը հայտարարում է Ադրբեջանի մաս, ասելով Ադրբեջանի արևմտյան շրջաններ արտահայտությունը անելով։ Հիմա, բայց վերադառնամ ձեր նախնական հարցին արդեն արագ եւ անցնենք առաջ, Մինսկի խումբը անհրաժեշտ ձևաչափ է, դա այն ձևաչափն է, որը այսօր կարող է անցումային միջանկյալ կարգավիճակ ապահովել Արցախի համար մինչեւ ազատագրումը, իսկ ազատագրման պետք է հայ ժողովուրդը պատրաստվի, որովհետեւ հայ ժողովուրդը չի կարող գոյություն ունենալ առանց Արցախի, Հայաստանը չի կարող գոյություն ունենալ առանց Արցախի։ Արցախը փաստացիորեն վերահսկում են ռուսները ամբողջությամբ, հայկական հատվածը այն գտնվում է Ադրբեջանի փաստացի օղակի եւ փաստացի վերահսկողության ներքո։ Փաստացի վերահսկողությունը իրականացվում է ռուսների միջոցով։ Հայաստանը որևէ իշխանություն փաստացի չունի Արցախում, ցավոք սրտի, ես արձանագրում եմ դաժան դառը շատ վատ փաստերը, բայց դրանք փաստեր են։ Եվ Արցախը Ռուսաստանը, եթե այսպես գնա, փոխանցելու է Ադրբեջանի։ Հետևաբար մեզ անհրաժեշտ է անցումային կարգավիճակ, սա իմ կարծիքն է, մեզ անհրաժեշտ է անցումային մի վիճակ, մինչև իրավիճակի կտրուկ փոփոխությունների ի հայտ գալը։ Որևէ պարագայում Արցախը չի ճանաչվելու որևէ կողմից, որևէ երկրի կողմից երբևէ եւ չպիտի էլ ճանաչվի։ Արցախը պիտի սկսի համարվել Հայաստանի Հանրապետության մաս, օկուպացված, այո, օկուպացված, բայց Հայաստանի Հանրապետության մաս, եւ համապատասխան պատմական իրավիճակում եւ ժամանակաշրջանում եւ լուրջ պատրաստությունների արդյունքում Արցախը պետք է վերադառնա Հայաստանի
հանրապետության փաստացի կազմ։ Հիմա էլ է շարունակում մնալ Հայաստանի հանրապետության կազմում իրավականորեն, բայց փաստացիորեն ներառված է Ադրբեջանի կազմ, փաստացիորեն։ Բայց իրավականորեն եւ պատմականորեն դա մեր տարածքն է, դա Հայաստանի հայ ժողովրդի իրավական տարածքն է։ Եվ երբևէ այն չի լինելու Ադրբեջանի մաս իրավականորեն, այլ հարց է օկուպացիան եւ օկուպացված է, այո։ Բայց օկուպացիաները ավարտվում են հաճախ, շատ հաճախ, ոչ միշտ, բայց հաճախ։ Ես 6 ամիս Արցախում էի, ապրիլ ամսից, մարտի վերջից մինչև հոկտեմբեր։ Եվ շատ տեսնում էի, թե ինչ է կատարվում իրականում ամենօրյա կյանքում։ Տեսնում էի, թե ռուսները ամեն առումներով, զինվորական, ռազմական, հասարակական, կրթական, մշակութային ամեն առումով ինչպես են իրենց ձեռքը վերցնում ամբողջ Արցախը։ Եվ ես նաև տեսնում էի ժողովրդի տրամադրությունը, որը բնականաբար, չեմ ուզում վատ բան ասեմ, ես սիրահարված եմ Արցախին այդ 6 ամիսների ընթացքում, բայց ինչ որտեղ վախեցած, ինչ որտեղ ընկճված, չնայած շատ ամուր կամքով ժողովուրդ են, տեսնում էի, որ իրենք էլ նայում են ռուսներին որպես իրենց փրկիչներ, որպես իրենց փրկարարներ։ Թեև ձեր այս ամբողջ ելույթների ընթացքում դուք բավականին անդրադարձակ մոտավորապես, բայց նորից եմ ուզում ձեր ուշադրությունը, ավելի շուտ լսեմ ձեր կարծիքը, այսքան մխրճված, ես տեսնում եմ, որ ամեն վարկյան, եթե մի հատ կրակոցա ռուսը պիտի գնա, եթե մի բանա ռուսը պիտի գնա, ինչքանով էր օգնում կամ ինչքանով էր ուշացած հասնում, դա հարցի մյուս կողմն է, բայց ամեն դեպքում, ինչպես եք տեսնում այս անցումը, այսինքն ոնց պիտի լինի, արևմուտքը պիտի գա, սկսի տիրություն անել, հետո ռուսը քաշվի, թե ռուսը որովհետև այն վարկյանին, որ ռուսը ոտքը դուրս դրեց, այդ ժողովուրդը մի կտոր, ոնց որ ասում են, կորտբան կլնի, կոչնչացվի, Ադրբեջանը դրան սպասում է։ Երբ որ ես Շոշ գյուղն եմ գնացել, նայել եմ, թե ոնց են Շուշիից, որ Շոշ գյուղը անմիջապես Շուշիի տակ է, ոնց են կրակում, թեև այնտեղ ապրում են մարդիկ, որոնք սենց կանգնած ու ասում են, ինչքան ուզում ես կրակի, մեռնեմ էլ չեմ գնա, բայց միևնույն է, զգում ես, որ այս ժողովուրդը ֆիզիկապես բնաջնջման տակ է։ Ոնց եք պատկերացնում այդ անցումը։ Իսկ ոնց ենք պատկերացնում, երբ ռուսները իրենց գործարքը կայացնեն և խելոք գնան, ոնց ենք պատկերացնում։ Չէ՞ որ ռուսները գնացել են բազմաթիվ անգամներ ամենատարբեր տեղերից, բայց ասեմ ձեզ, որ Արցախի մեր ժողովուրդը հասկանում է, թե ինչ է տեղի ունեցել, մանավանդ այն ֆոնին, որ Արցախահայությունը ամենառուսամոլն է եղել պատմության մեջ և ամբողջ խորհրդային միության նախկին տարածքներում, փնտրեիք ռուսամոլության այդպիսի աստիճան, այդպիսի մակարդակ, որքան Արցախում է եղել Հայաստանի հատվածի, երբևէ չի եղել և չկար։ Եվ հիմա տեսանք, թե ինչ եղավ, բա ուր էին այդ ուժերը, որոնք ուզում էին պաշտպանեին իրենց և իրենց ներկայացնում են իբրև փրկիչներ, ուր էին, երբ Արցախը գրավում էր թշնամու կողմից, և պետք չի ամեն ինչ գցել Հայաստանի դավաճան ռեժիմի վրա, որովհետև այո, դավաճան ռեժիմը ամեն կերպ ամենայն հավանականությամբ նպաստել է դրան, բայց դա անհնար էր, այդ ամբողջ գործընթացներն անհնար էր տեղի ունենալ առանց Ռուսաստանի ուղղակի մասնակցության։ Եվ ասեմ ձեզ, որ ԱԿՆ-ը, ադրբեջանային աղդամ, թուրքական զին ուժ և թուրքական հենակետ իրենց հետ ռուսների հետ միասին բերել և դրել են հենց ռուսները, թուրքական, ոչ ադրբեջանական, թուրքական, և վերահսկում են ամբողջ Արցախի և նաև Հայաստանի երկինքը այդտեղից անօթաչու սարքերով։ Այն ինչ որ դուք ասում եք, ես դրան էլ փորձեմ անդրադառնալ և պատասխանել, ինչպես է տեղի ունենում, եթե ժողովուրդը արտահայտում է կամք, շարժում է սկսվում, օրինակ փողոցի շարժում է սկսվում և իշխանապողություն է տեղի ունենում, և մեկ օրվա, երկու օրվա ընթացքում ենթադրենք իշխանության է գալիս Բևերը, որը արևմուտքի հետ դաշնակցության բացառիկ կողմնակից և առաջամարտիկն է։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ արևմուտքը անմիջապես վարկյանների ընթացքում մտնում է խաղի մեջ և արդեն ունենալով հայ ժողովրդի մանդատը, այսինքն հայ ժողովրդի ճակերտների մեջ արտահայտած խնդրանքը լինելու դաշնակից, անմիջապես ստանձնում է դաշնակցային պարտավորությունները։ Որտեղ են երաշխիքները? Ասեցի, երաշխիքները դա արևմտյան շահերն են հայ ժողովրդին պաշտպանելու և Հայաստանը չթերքացնելու խնդրում, որն իր առջև
դրել է արևմուտքը։ Եվ դա այն շահն է, որ արևմուտքը որևէ պարագայում չի կարող վաճառել։ Դա վաճառքի ենթակա շահ չէ արևմուտքի համար, ի հակասություն Ռուսաստանի։ Եթե Ռուսաստանը չի վախենում բանտուրկիզմից և թուրքականությունից և Հայաստանի թրքանալուց, ապա արևմուտքը դրանից շատ-շատ է վախենում։ Ինչով է պայմանավորված Ֆրանսիայի այս բացառիկ շահագրգռվածությունը Հայաստանին օգնելու։ Բայց թույլ չեն տալիս, որ օգնի։ Թույլ չեն տալիս, Հայաստանից թույլ չեն տալիս։ Հայաստանը ասում է, չէ, ինձ պետք չի մի օգնի, այդ դեպքում զորով չեն կարող օգնել։ Ինչով է պայմանավորված։ Հենց դրանով, որ Ֆրանսիան չի ցանկանում միևնույն մայրցամաքի վրա ստանալ մի կայսրություն իդեմս Թուրքիայի, որը կարող է պարզապես կործանել Հայաստանը։ Ֆրանսիան դա չի ցանկանում։ Հետևաբար մենք պիտի այս հանգամանքները հասկանանք, նկատի ունենանք և կարողանանք ճիշտ կառուցել մեր սպասելիքները, մեր ակնկալիքները և մեր ծրագրերը։ Այսօր ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանի սահմանները Ադրբեջանի հետ գրեթե բոլոր շատ վտանգավոր իրավիճակի մեջ են։ Ուզում եմ հարցնել, քանի որ ռուսը, ինչպես ասեցի, ոդկը ամրացած է այստեղ, եւ եթե մինչև այս փոփոխությունը տեղի ունենա, չեք կարծում, որ ռուսը Թուրքի հետ միացած շատ անկախատեսելի եւ շատ նենք մտադրություններով, քանի որ այնտեղ Հայաստանում ուժ ունի, կարող է ինչ-որ մեծ-մեծ արհավիրք ու վնաս հասցնել Հայաստանին? Նորից ասեմ, հասցնելու է, հարցը նրանում է, թե մենք կարողանում ենք այնպիսի իրավիճակ ստեղծել, որ դա թույլ չտանք արևմուտքի օգնությանը, դա էլ մեր գործն է։ Հարցը դրանում է, վաղ թե ուշ հասցնելու է։ Հիմա չհասցնի, մի ամիս հետո է հասցնելու, մի ամիս հետո չհասցնի, մի տարի հետո է հասցնելու։ Որոշված է, Ռուսաստանը հեռանում է, Հայաստանը հանձնում է Թուրքիային։ Մեկ, երկրորդ հերթին, նորից Ուկրաինայի օրինակը բերեմ, 100 հազարանոց ռուսական զորքը կանգնած է սահմանին։ Ով է դրան դիմակայում, հասցնել չհասցնելու խնդիր չկա, չէ՞։ Վերջի վերջո կարող ենք հայլ անել եւ մտնել Ուկրաինա, բայց դա չի արվում, որովհետեւ արևմուտքը հեռախոսազանգերով, իսկ հեռախոսազանգը հասցնել չհասցնելու հետ կապ չունի։ Ընդամենը վերցնում ես հեռախոսը եւ զանգ ես կատարում։ Այսինքն, եւ այդ զանգերը կատարվում են արևմուտքից, այդ զանգերը հիմա էլ են կատարվում։ Այդ զանգերը կատարվում են Բաքու, այդ զանգերը կատարվում են Անկարա, այդ զանգերը կատարվում են Մոսկվա։ Ինչ ենք կարծում մենք, այն, որ Սյունիքը հիմա գրաված չէ, դա ում շնորհքն է, Ռուսաստանի, իհարկե ոչ։ Որտեղից որ ուզում մտնում են այդ դեպքում։ Մեծ հաշվով այն, որ նվաճումները փոքր-փոքր են անում, դա նշանակում է մեծ զսպող ուժ կա, մեծ զսպող ուժը Ռուսաստանը չի, որտեղ Ռուսաստանը իրենց հետ հանգիստ ընդանում է միևնույն հունով, դա արևմուտքն է, որտեղ արևմուտքը մեծ հաշվով թույլ չի տալիս, որպեսզի Հայաստանը վերցնեն, բայց քանի որ Հայաստանում կա ռեժիմ, որը ներկայացնում է Ադրբեջանի, Թուրքիա եւ Ռուսաստանի շահերը, արևմուտքին անչափ դժվար է այլ հարցեր լուծելը, օրինակ ասելը, որ Սև լիճ մի մտեք, կամ այս տարածքը, այս գյուղը մի վերցրեք, այն գյուղը մի վերցրեք, շատ դժվար է, որտեղ տեղական մակարդակում հանձնում են փոքրալ փոքր, բայց արևմուտքը ճնշում է, ասում է, լայնամասշտաբ օպերացիա պիտի չանեք, Սյունիքը պիտի չգրավեք, ես շատ պրիմիտիվ եմ սա ներկայացնում նրանց համար, ովքեր այդքան էլ վարժ չեն քաղաքականության մեջ եւ քաղաքագիտության մեջ։ Այնպես որ սրանք են պրոցեսները, եւ այո, հայ ժողովրդին վախեցնում են մշտապես, ասելով որ ռուսը ոդկը քաշի, թուրքը կմտնի, ռուսը ոդկը քաշելու է, եւ ռուսը ոդկը քաշում է, Արցախում քաշել է, դուրս եկավ ռուսը, այսինքն որևէ պաշտպանություն չապահովեց, հետո եկավ այն վերջի պահին, որպեսզի կարողանա ռազմաբազա դնելու եւ գործելու տեղ ունենա եւ կարողանա առևտուր անել, ասի թուրքերին, ադրբեջանցիներին, տեսեք, ես եմ այստեղ տեր տիրակալը հիմա, սա իմ ապրանքն է, պիտի ինձ վճարեք, ինձից պիտի գնեք, սա է տեղի ունեցածը, մենք սա գիտակցում ենք, թե ոչ, եթե գիտակցում ենք, գործում ենք ուրեմն բանականության սահմաններում, եթե չենք գիտակցում, ուրեմն դատապարտվում ենք։ Ուզում եմ ավելացնել, որ երևի ձեր ասացների վառապացույցն էր, որ պատերազմից անմիջապես հետո Ամերիկայի դեսպանը գնաց Սյունիք եւ դա միակ անգամը չէ իհարկե, բայց ամենայն դեպս դա շատ մի շատ խոսուն քայլ էր։ Մի հարց եմ ուզում տալ, ձեր կարծիքով ինչու
ԱԺԲ-ն խորհրդարանական ընտրություններում չունեցավ այն հաջողությունը, որը ցանկալի էր, որ պիտի ունենար։ Ձեր կարծիքով։ Շնորհակալություն հարցի համար, մենք հաճախ ենք լսում, որ ցածր տոկոս հավաքեցին եւ այլն, դուք դա չեք, ուրեմն այդքան է ձեր աջակցությունը, բան։ Ես ուզում եմ հարցնել, լավ, Բևերը չանցավ խորհրդարանական ընտրություններում, ովքեր անցան։ Նայենք, թե ում ճակերտների մեջ վստահեց հայ ժողովուրդը, Նիկոլ Փաշինյանին եւ իր ռեժիմին, Ռոբերտ Քոչարյանի եւ իր խմբակին, Սերժ Սարգսյանին եւ իր խմբակին։ Միայն արդյոք հայ ժողովուրդը գնաց եւ քվեարկեց երեք ամենաատված ռեժիմների կողմ։ Արդյոք գնաց եւ քվեարկեց դրանց, իհարկե ոչ։ Արդյոք որևէ այլ ուժ չէր անցել խորհրդանյակ է անցել։ Արդյոք եղան կեղծիքներ, կարծում եմ շատ քչենենք հասկացում, որ եղել են, բայց ի տարբերություն նախորդ ընտրությունների, դրանք ընտրությունների օրը չէին տեղի ունենում, դրանք տեղի էին ունենում ընտրությունների օրվանից առաջ եւ քվեարկության օրվանից առաջ եւ քվեարկության օրվանից հետո, բայց այդ օրերը նույնպես ընտրությունների օրեր են, ընտրությունները process է, օրեր են ընտրությունները, քվեարկությունն է, որ մեկ օր է։ Եվ մենք մտածում ենք այնքան հատվածաբար ու փոքր, որ մենք կարծում ենք, որ դա միայն քվեարկության օրն է տեղի ունենում, բայց process-ները շատ ավելի բարդ են հիմա։ Մեկ, երկրորդ հերթին, ինչու հենց այդ ուժերը անցան խորհրդարան, որովհետև Հայաստանում ամեն ինչ հիմա վերահսկում է Ռուսաստանը, եւ Ռուսաստանը չէր կարող որևէ կերպ հանդուրժել, որ իր իշխանության դեմ Հայաստանում հանդես եկող միակ քաղաքական ուժը, որը բացահայտորեն պրոարևմտյան գիծ է վարում, հայտնվել խորհրդարանում։ Դա լինելու էր աղետ Ռուսաստանի համար։ Դա հսկայական լսարան է, դա հսկայական մեդիա ծածկույթ է, դա հսկայական լծակներ են։ Եվ Ռուսաստանը այն աստիճանի կեղծեց եւ վերահսկեց իրավիճակը այդ հարցում, որ թույլ չտվեց անգամ իրենց խամաճիկ այլ ուժերը, որոնք ինչ որ պահի կարող էին անգամ տեսականորեն երկակի խաղալ, հայտնվեն խորհրդարանում։ Իրենց անհրաժեշտ էր ստեղծել մի խորհրդարան, որտեղ կլինեն երեք ամենառուսաստանամոլ, ամենառուսաստանածառա ուժերը, որպիսի խորհրդարանը ամբողջությամբ վերահսկվի իրենց կողմից։ Եվ մենք տեսնում ենք այդ խաղը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նախկին ռեժիմները, իրար հայհոյելով, իրար վրա շիշ շպրտելով, այնուամենայնիվ ծառայում միևնույն օրակարգին, որին ծառայում է ռեժիմը։ Եվ այստեղ մենք հասկանում ենք, որ Բևերը, եթե անգամ 50% էլ ձայն հավաքած լիներ, որևէ կերպ չէր հայտնվելու խորհրդարանը։ Դա ուղակի թույլ չէին տալու եւ թույլ չտվեցին։ Դրա համար, այո, մենք հասկանում ենք, որ խորհրդարանական ընտրություններին անհրաժեշտ է մասնակցել գործընթացին մասնակցելու համար, եւ նաեւ հույս դնելով, որ հնարավոր է այդ ընթացքում process-ներ լինեն, որոնց արդյունքում այնուամենայնիվ հնարավոր կլինի ճեղքել այն պատնեշները, որոնք արհեստականորեն կանգնեցված են, եւ դրա համար ենք մենք մասնակցում, բայց մենք հասկանում ենք նաեւ, որ ամենաիրատեսական տարբերակը Հայաստանում փոփոխություններ բերելու, երկիրը փրկելու եւ իշխանության գալու, դա ժողովրդական լայն զանգվածների փողոց դուրս գալն է, որը ցավոք սրտի անհնար է այսօրվա կոմայի եւ թմրացության եւ ինքնասպանական հիասթափության մտնոլորտում։ Եվ հենց այդ մտնոլորտն է, որ մենք փորձում ենք փոխել։ Այնպես որ ամենևին զարմանալի չէ, որ Բևերը չհայտնվեց խորհրդարանում, եւ դա ամենևին ցուցիչ չէ այն բանի, թե որքան է Բևերի ազդեցությունը հայ հասարակության մեջ։ Ինչալյոց ասեմ, որ խորհրդանական ընտրություններից կամ չընտրություններից ի վեր Բևերի հեղինակությունը եւ ազդեցությունը Հայաստանում եւ Սփյուռքում կրկնապատկվել, եռապատկվել, քառապատկվել է առնվազն։ Այնպես որ անգամ այդ առումով լուրջ փոփոխություններ կան, եւ այսօր Բևերը Հայաստանում այն եզակի քաղաքական խոշոր ուժն է, որը իրական ընդդիմություն է, եզակի խոշոր ուժն է։ Շնորհակալություն, Հայկ, Բևերին ցանկանում եմ հաջողություններ իր իսկապես ազգանպաստ, ազգանվեր գործնեության մեջ։ Շնորհակալ եմ, հասանելի։ Ես եմ շնորհակալ։